Եվ օգնի սրբո, ամեն։ Կողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստուծո օգին մեր վրա թողլա, որպեսզի կարողանանք իր խոսքը լավագույնս հասկանալ։ Այսօրվան ավետարանը գրգին գստիբե, որ մենք խոսենք ամուսնության մասին։ 2 օգոստոս գիրագի օրնալ նույն ավետարանը Մատթեոս ավետարանին զուգահեր այսօր Մարկոս ավետարանի 10-րդ գլուխն է, նույն ավետարանն է, եւ այդ մեր քարոզին մեջ ասած էինք, որ դարին մի քանի անգամներ այս ավետարանը գուքա, որպեսզի եկեղեցին շեշտեք ամուսնության եւ ընտանիքի կարեւորությունը։ Գարթանք Փարիսեցիները Հիսուսին քով եկան եւ զանիգա փորձելով կհարցնեին անոր, թե արժան է այրը իր գինը արձակե։ Անիկա պատասխան տվավ անուն Սուսավ. Մովսես ցեզի ինչ պատվիրեց, անուն կսին Մովսես հրաման տվավ արձակման քիր քրել եւ արձակել։ Հիսուս պատասխան տալով անոնց ասավ. Ձեր սրդին գարձրության համար քրեց ձեզի այդ պատվերը։ Բայց ստեղծած գործության սկիզբն Աստված զանունք արու եւ եկ ստեղծեց ու ասավ. Ասոր համար մարդ իր հայրը ու մայրը պիտի ծքե եւ իր գնոջ պիտի հարի եւ երկուքը մեկ մարմին պիտի ըլլան։ Ուստի ալ երկու չեն, հաբա մեկ մարմին, ուրեմն զայն, որ Աստված միավորեց, մարդող չզադե։ Եվ դունը իր աշակերտները նորեն նույն բանը հարցուցին իրեն, ասավ անոնց, ով որ իր գինը արձակե եւ ուրիշ մը առնե, անորդեմ շնություն գնե, ու գին մը, եթե իր էրգիրեն զատվի, եւ ուրիշ երիկմը առնե շնություն գնե։ Ուրեմն այս ավետարանը մեզի գխոսի ամուսնալու ծության մասին։ Ուրեմն ամուսնությունը ինչ է եւ ամուսնալու ծության ինչպես կհասնի, մեկ պատասխան կա սերը ցամքած է, որովհետև սերը եւ սիրո չքոյությունը լերներու չափ տարբերություն ունի ամուսնության մեջ։ Եթե սերը բացած է, սերը չգա, ամենեն փոքր խնդիրը մեծ խնդիրը կվերածվի, մեծ հարցի վեր կվերածվի։ Իսկ եթե սերը գա, լերներու չափ խնդիրներ ալլա, սերը չար դուներ, որ մենք այդ խնդիրները տեսնենք եւ անոնց վրայեն Թրամփ գանցնենք։ Հետևաբար առանց սիրո մասին խոսելու ամուսնության մասին չենք կարող խոսել մենք։ Իսկ սերը ինքնին, եթե այսքան կարևոր է, ուրեմն պետք է զայն հասկանանք։ Ամուսնության բահուն այդ սերը քույթյուն ունի, հետո ինչպես կբաքսի, կչորնա, կցամքի։ Արդյոք ամուսնության բահուն այդ սերը գար, կատարյալ էր։ Ինչ է սերը։ Հարգավ, թե մենք հայերենի մեջ մեկ փար ունինք, սեր, եւ անգե ազանցված փարեր ունինք, բայց հունարենի մեջ սիրո վերապերյալ գործածվի երեք փարեր։ Ավետարանի մեջ այդ հունարեն երեք փարերը կանցնի, անոնք էրոս, Ֆիլիոս, ագապե, ասոնք երեքն ալ սերեր են, սակայն սիրո տարբեր երանգները ցույց կտան, տարբեր մագարտակները, աստիճանները ցույց կտան,
եւ ամուսնության համար այս շատ կարեւոր է հասկանալ սիրո այս երեք տեսակը Eros, Philios եւ Agapen հոն պետք է գտնվին։ Եկեք տեսնենք, թե ինչ են այս ավետարանական այս երեք սերերը, որ ամուսնության մեջ պետք է անպայման գտնվին։ Eros-ը ամենեն ծանոթ բառն է բոլորին, սերային սերն է։ Հին այդ թիցապանության մեջ այն մանուկն է թևավոր, որ իր նետը գուրապար գնետը եւ կմխրճվի սիրդերը եւ իրար կգապե անհատները։ Մարմնական սերը, այսինքն մարմինեն ծակում գարնը, մարմնից քողությունն է, քրավչությունն է, որ մեզ կքաշե։ Մարմնական սերը ամուսնության համար հիմնական սերն է, ամենեն մեծ սերը չէ, բայց ամենեն էականն է, որովհետև ամուսնությունը ի վերջո մարմնական միությունն է, որովհետև մենք ուրիշ սերեր ունենք, մեր հոր, մոր նկատմամբ, մեր եղբայրներու քույրերու նկատմամբ, մեր ասկականներու նկատմամբ, մեր ընկերներու նկատմամբ սերեր ունենք մենք, բայց անոնք իր մեջ Eros-ը չպարունակեր։ Իսկ երբ որ մենք պիտի ամուսնանանք մեկումը հետ, անպայման այդ մարմնական Eros-ը պետք է ստեղծվի։ Ամուսնացողները իրարու մարմինը պետք է սիրեն։ Այդ մարմինի սերը Աստուծո կողմից զետեղված է մեր ձիներուն մեջ, գեներուն մեջ եւ ամուսնության փուն նպատակը գիրակործ է, այսինքն սերնդա փոխությունը, պազմանալը, աշխարհ նոր մարդ էակներ բերելու կործ ընթացը, մենք կբարդինք այս սիրո։ Ուրեմն այս սերը կստիպե, ինչպես փիլիսոփամը գսե Շոպենհաուրը, գսե այս սերը կխապե մարդոց, որպեսզի միանան եւ զավակ շինան, որպեսզի փնությունը իր կործը կատարե։ Այսինքն ինքը կմտածե, որ փնության հնարքներն մեկն է, որ այրը եւ գինը կմիացնե, որպեսզի ծննդափերան։ Հարգավ թե այն հանճարը, որ հաջողած է այս կործը, գույր փնությունը չէ, այլ Աստվածն է, արարիչն է, մեր երկնավոր հայրն է։ Հետևաբար Աստված մեր մարմիններուն մեջ դրած է այդ մագնետիզմը, այդ ցկողական ուժը։ Այդ ցկողական ուժը գաշխատի օրորոցան միջև քերեզման գրնան կսել, բայց հատկապես երբ որ մեկը արփունքի հասնի իր սերական մարմինը աջելու սկսի, այնադեն դարբեր նայելու սկսի իր շուրջը եւ նայած ադենը որոշ անսերը հագարակ սերը գսիրե կամ չսիրեր, երբեմն կգապվի, իմաստնալ չգրնար հասկնալ, թե ինչու համար այդ աղջիկը չէ, բայց այդ աղջիկը, ինչու համար այդ տղան չէ, բայց հատկապես այդ տղան, պատճառը չեն գիտեր, եւ ասոր կգոչենք սիրահարվի։ Անգլիացիները գսեն falling in love, այսինքն ընելիք պամուչունիք, բարձապես մեջը գինակ, որովհետև ծեր մարմնի գենսապանությունը, քիմիապանությունը, բաներ մը կգադարեն,
ser marmini meç hormonları, ser ugeği hormonları paner mi gbadahin, yev honda ait eros ısvats ser meçte geldi. Siro açkı guyre gısen, eros ne anika. Heda vapar, yev vor menk amusnutyan darikin nayink, ընդհանրապես անիգա արփունքի եւ երիտասարդության դարիներ ուներ։ Աղջիկ եւ տղա ընդհանրապես 12, 11, 12, 13 տարեկանին արփունքի գասին, այսինքն հայր եւ մայր գրնա ըլլալ փունության դեսագետեն։ Եվ հին ժողովուրդներու մեջ մարդուն հասունությունը երբեք առանցին չէր, իր ընտանիքին մեջ կհասուններ մարդը։ Հետևաբար շատ տարօրինակ չէր 13, 14, 15 տարեկանին ամուսնանան եւ աղջիկը դուղու ընտանիքին կով երթա եւ հոնդը իրականության մեջ դուղուն հայրը, մայրը, մեծ հայրը, մեծ մայրը արդեն այդ նոր ընտանիքին խնայեն, մեծնեն զավակները։ Սակայն երբ որ 20-րդ տարուն դարբեր դեսագի մենք միջուգային ընտանիքի դերթ հարցանք, փոխվեցավ ասիկա։ Ուրեմն ամուսնության համար հասունություն պետք է եւ սերային հասունությունը չփավեր, որպես ամուսնություն կարողանանք մենք ունենալ։ Սակայն եւ այնպես մարդուն մեջ այս սերային սկացումները սերային սերը գստեղծը եւ այդ շատ կարեւոր է ամուսնության համար։ Ամուսնացողները պետք է իր ամուսինի, իր գնոջ մարմինը պետք է սիրեն։ Եվ պետք չէ այնքան միամիտ լինենք, որ ամուսնության համար կարեւոր չէ մարմինը, հատկապես զավակներ ունենալը հետո կարևոր չէ։ Եվ պետք չէ մենք գարձենք, որ ասիկա այսպես միշտ կընթանա։ Էրոսը այր մարդու եւ գնոջ միջև դարբեր կաշխատի։ Այր մարդու համար էրոսը քերեցկությամբ կարդնա։ Այսինքն քերեցկությունն է, որ այր մարդը գկրավ է։ Փնությունն ալ այդպես ըրած է, որ գինը քերեցի գլա, քերեցկանա։ Անոր համար ամբողջ ինդուստրիա մը գա, թե գինը ինչպես պետք է քերեցի դառնա, ավելի քրավիչ դառնա։ Իսկ գնոջ մեջը էրոսը կարդնա ապահովության սկացումով։ Այսինքն երեք մարդը պետք է ապահովություն պետք է ներշնչի։ Ուլանիգա տրամագան ապահովություն, ուլանիգա մգաններու ուժով ապահովություն։ Ես ընկեր մու ունեի երիտասարդության ադենը, լավ դղայր, այսինքն արնակեղ դղայր, մի քանի անգամներ այսպես նշանված էր, զատված էր, ի վերջո ամուսնացավ հարգավտը, բայց իր ամուսնության փորձերեն մեկը պատմած էր, ուրեմն աղջիկամ հետ գելը, խոսկապ գլը, ճիշտ նշանդուկ պիտունեն, աղջիկը գսե, որ ես քեզի հետ չեմ գրնար ամուսնանալ։ Ինչու գսե, ինչ հանցանք ստեսար, էթուն գսե չես ծխեր, չես հայհոյեր։ Այսինքն ես կսրեմ այսպես Էրիկ Մարտը զորավորուլա։ Այն ադեն զարմացած էի։ Սակայն երբ որ իրապես սիրո այդ տեսակը դեսագին երբ որ գնայինք մենք, ընդհանրապես այն կրավչությունը, այն էրոսը, էրոսի խաղը դարբեր մագարտակներով կաշխատի գնոջ եւ այր մարդու միջև։
Հիմա որպես պատիարք ինչու կպատմեմ այս բաները։ Որովհետև կարևոր է ընտանիքը կարևորենք մենք։ Պետք է ամուսնացողները ամուսնության այս տեսակ սիրո խնամք պետք է տան։ Ձեր մարմինները պետք է նայիք։ Մարզանք պետք է ունենաք, դիետա պետք է բահեք, որպեսզի ձեր զույգը ուրիշ մարմիններու ետևեն չերթա։ Էրոսի խաղը ուրիշ բաներու չթարնա։ Եվ պետք չէ մենք կարծենք, որ մարդուն կամքը միշտ զորավոր է այս ուղղությամբ։ Հետևաբար ամուսնացողները նախ սկսեն պետք է սիրեն իրենց ամուսիններուն մարմինները, երկրորդն էլ իրենց մարմինները պետք է խնայեն, պետք է խնամեն, պետք է առողջ պահեն։ Մանկությանս ինը տասը տարեկան ասկական գին մը ունեինք, կուկար հարկավ կխոսեր, մենք էլ հոնդե մանուկներ կխաղայինք, մեզը կսեր, որ երբ որ պիտի ամուսնանաք, ուշադիր ըլլակ, որ ձեր ամուսինին պերանը չհոդի։ Ես ալ զարմանայի, հանուն ասուզ, ուրիշ խրատ չգա, որ գսենք, որ ամուսնացածի նաև, որ պերանը չհոդի։ Օրմը իր ամուսինի եկավ դուն, մեզ մանուկներս կրգեց, համպուրեց, մարդուն շունչը այնպես վատ կհոդեր, որ ամիջապես հիշեցի իր գնոջ ըսած դժողքի փույրն էր իր շունչին մեջ։ Ամուսնության համար կարևորը շատ կարևոր է։ Խնդիրը երբեմն ամուսինները խրատ արներիք, անցեր չունին իրենց շուրջը։ Երբեմն, երբ որ սերային խնդիրներ զարգանան, երթալիք խոսելու մեկը չունին, տակավին այս թարուն մեջ ամոտ կսեբեն այս բաները, երբեմն չեն ուզեր, որ սխալ հասկացվին, սակայն և այնպես պետք է էրոսը զորավոր կամ դգար բայց միշտ վար պետք է բահվի ամուսնություններուն մեջ, մինչև խոր ձերություն, որ այլևս մարդուն մարմինը կմանգանանալու կսկսի։ Ուրեմն այս էրոսը մեր կիցած սերն է, ամենեն շատ խոսված սերն է, բոլոր երկերը, բոլոր վեբերը, բոլոր կինոները, ֆիլմները ասոր վրա է, սիրահարության վրա է։ Հատկապես երբ որ այս սերը չիրականանար, այս սիրահարությունը, անգեծնած ռոմանտիզմը, այդ վիպականությունը մեր սեր կարծածն է։ Անոր համար երբեմն մարդիկ այս սերը կփնտրեն, հատկապես իրենց ամուսնացած ժամանակ այս սերը չեն ապրած, իրենց ամբողջ կյանքը երբեմն ուշ տարիքին մեջտեղ գելը, անոր համար զարմանակ 50 տարեկանին, 60 տարեկանին այդպես սկանդալներ, կայթաղություններ մեջտեղ գուկա։ Բայց այս կարևորը, հետևաբար այս սերը չեն կրնար անդեսել քրիստոնեական ամուսնության մեջ, բոլոր ամուսնություններու մեջ այս պետք է ըլլա, այս ամենեն կարևորը կարելի է չլա, բայց առանց ասոր ամուսնությունն ալ չլար։ Եղածին պես կերևի, բայց չլար։ Անոր համար իրաբաշտորեն բիդը ըսենք, որ մենք մարմնական էակներ ենք, և ամուսնությունն ալ հիմնական օրեն մարմնական է։ Եվ այդ լավ պետք է ուսումնասրվի խոսկաբի և նշանդուկի ժամանակ։ Հարգավ թե մենք այս բարակային չենք հրախուսեր, որ ամուսնութենեն առաջ
serayın porsu unenan zuykeren. Aniga uriş mehkeru yev sıhalneru turgu pana. Payt sev aymbez amusnatsaz nere betke iraru het marnabes ser unenan. Yev ait sere amusnutyan amar şat garevore. Eros miyayn sergine, çe eros gımiyatsine marnabes, Pats amustutyunu yergaradev tsernarkmane. Tasniak darinero. Tsigyanus. Minche mahzade. Yev erosen zat urish sirobet kunink menk. Vorpesi amustutyunu aveli gayun tarna yev aveli daneli. Kani vor menk miayn marmin chenk. Martın marmin mit kiev hokiye. Hedevapar menk uning filiosi. Filios hunaren ser ısele payts mıtki serne aniga. Mıdayin serne. Filosofya. Sofya imastutyun sere. Filo ser ısele. İmastutyan sere. Filosofi aise. Filologia. Logia lezusele, filo ser ısele, lezvi sere. Aysinkın aynı hedakürkürtünü, vor mer mitkı martun gam arargayın gimmiyatsine, aniga filios gıgoçenk. Yev ait filiosu şat garevore meze amar. Paregamutyan serdaniga. Aysinkın ıngerutyun ınelu mezi garog tartsına. Tasaram mı yeresun hokinot mudazetsek aşagertnerov ammeni irar şat lavgıcançtan payts ammeni mdermik ıngerner çen. Mikani hat aytbes humperov ıngerutyun nergınek. Sergankin meçal ayskan şat zanutner gırnak unenal Pats ammen martun het ıngerutyun yev paregamutyun çek gırnarın ev. Pats mişt ayn paregamı gıpındrek heratsaynov, kovu ıllalen, anoret zrutselen, hacuyk garnek, hon filiosu şarjman meçe. Mitkere irar gıgabe, heda kırkutyunlere irar gıgabe. Mer mitkı arargayın gıgabe. Futbolu gıssirem. Kirk kartalı gıssirem. Zahikneri gıssirem. Ays serı uremın amusnutyan meç şatka garevore. Vorovedev yergar darineru ıntatsin hiç bir de hosik. İnç bir de batmek irarı. Anuramar mega amusnanalı kirk ındrelu gınımansın. Gıse vor kirk mı, goh kı, arçevı batgeri, sezi şat kraviç gırna yere bir. Pats miçugı meçı, yete heda kraganche çek gırnar, ninçe verçı hastısın el. Amusnutyunlar alaytbes. Gırna martı ahçgan keskutene siraharvil. Ahçigı martun zorutenen astıvi arna keutenen lav ıskispe payt çıpaver. İnç bidi hosin, inç bidi zurutsen. İnçbez ıngerutyun bidi ınen. Asiga aşat garevore. Uremın filiosu ays desageden amusnutyan, şarunagutyan abahuvutyunne. Aysingın inç hobiner unik. Nun hedakırkutyunner unik. Nun der ıntanal guzek.
Gine yegeci yer talguze, amusini yegeci yer talçuzer. Amusini heradesini meç futbol tidelguze, gine çuzer. Aiskinon tidelguze, müsü müsü guze. Darper paneren haçı yukarnem. Uremın nuynisk asonk gareriye hıntır çıllan, payç hedo betke İrenç mi yatsın o paner olan? Ayt desak eden, yerp vor kristonya amuslutyunları menk gırahusenk, gısenk vor ginet, gam amusinet ullalik ansı havadatsiyale, surkir gıgarta, yegeyitsi gerta, havat kuni, Եվ երբեմն քրիստոնյաները, այսինքն խորաբես քրիստոնեությունը ապրիլ ուզողները, գսեն որ չէ, բայց հույս ունեմ որ ամուսնութենը հետո հավատացյալ կդարձնեմ։ Իմ ինձի հետաքրքիր եղած նյութերով, քրիստոսով, եկեղեցիով, աստվածաշունչով ես կհամոզեմ, İm amusiniz vorbesi inknal hedevi. Yev yerpemin arans ais filiosi amusnutyun nergigin kavi. Erosen campa yellelov. Uşatir betke ılank. Miş dıvaz orinak mı unim? Aysinkin Մեկը սեղանին վրա ելած է, ոտքի, իսկ մյուսը սեղանեն վարնը իրարու կքաշեն, այսինքն սեղան գտնվողը սեղանին վրա քաշել գուզե, վարը գտնվողը, մյուսնալ սեղանին վրա գտնվողը վարը քաշել գուզե, հիմա ով առավելություն ունի, Ով, որու վար պիտի քաշե կամ վեր պիտի հանե, ուրեմն ավանտաժը, առավելությունը վարը գտնվողին է։ Հետևաբար հավատքի տեսակետն, երբ որ կմտածեք, որ հավատքի ձեզ համար կարևոր է, այսօր պետք է քրիստոնյաները ուշադիր պետք է լինեն։ Բողոս հարակելքը, ովքին ուրդ են գիտես, որ ամուսինդ հավատացյալ պիտի դարձնես։ Եվ ով մարդ ուր դեղենքի դես, որ գինը թավադացյալ վիտը թարձնես, չես գրնար։ Այո, եթե այսպես ամուսնություններ գնքված է, արդոնված չեք ամուսնալ ուզվելու, այս ամուսնությունը պիտի շարունակվի, սակայն և այվմես ցանցրույթով ամուսնություն մը գրնա պատահի։ Հավատացյալ պետք է աղոթե, որ դերը օրհնե նաև իր ամուսնությունը, դերը նաև օգն է իր գյանքի ընկերը, ընկերուհին գտնելու։ Եվ այսպեսով մենք ավելի ապահով ընդրություն մը կկատարենք։ Ուրեմն միտքի և ուրիշ միտքի գաբը, սերը, ֆիլիոսը, Ամուսնության ընթացքին շատ կարևոր է, ասոր մեկ կարևոր գետնալ հավասարությունն է։ Շիտակ է, որ շարժանգարներուն մեջ միշտ այդ ռոմանտիկ վիճակները գան, անհուն նույթ գելած է անգե, հարուստ աղջիկ աղկատ տղա։ Կամ աղկատ տղա, հարուստ տղա, աղկատ աղջիկ, ասոնք կսիրահարվին և դժվարություններով ի վերջո կամուսնանան։ Բայց շատ կարևոր է հավասարությունը ամուսնություններում մեջ, կյանքի փորձառությունը մեզի ցույց կտա։ Այո, այս բաներալ գլլա, այդ մեծ սերերը, երբեմն անթութները գրնան կամրջել,
Paçsev aynbes pınagana ayne vor hava sarutunları betgeni gadenk. Filyosi irabaş tutuyonu mezi gıstibe. Aysinkın gırtutuyun albetge hava sar ıvla. Bolso hayutyan mek serunt araçvan vicagin meç mek tijvarutyun gar. Dığanere nahagır taranen hedo şuga gertayin, korzi gnetveyin, ahçikneri dune gımınayin, tıbrots gugar gveyin. Lise avart, hamal sarana avart gıtarnayin, yev hedo istivaz ason gamusnanayin. Aysinkin, dığan gabahover nütaganı, ahçikı gabahover kereç kutuyunu, yev ait miyutuyunu, miştal ha çok çerular. Men kidenk asiga. Mer por sarutenen kidenk. Burada ait hava sarutuna şat eyagane filios abrelu yev abretsnelu meç. Mitki mdayin sere uremen şat şat garevore. Amustutun neru meç. Խնդիրներ եւ օրձակելու սկսին ընդհանրապես մանուկ եւ որ գունենան ամուսնությունը կփրկվի ինչու հիմա անոր վրա զրուցելիք փամ ունին միասնապար միասնապար խոսելիք մեգա իրենց զավակը կամ զավակները եւ անիգա բավական իրենց ադախց կուտա Havagan nüüt kuda, vorbesi zuruytsı şarunakvi. Amutsutunu zuruytsı mune şarunak verik. Vorodev martı miyayn marmin çe, martı naev mitke, hokiye, port sarutune, ıskatsunlere, yev ait polori guse tırse vorel. Tursanel yev guze hon mega arne anika. Anur amar mer haraçargı polor amusnatso zuykerun zuruytsı çıbaksi. Yev or amusini korzen dun gıtarna yev gine guze hosil yev yerpemin ait hosak sutyunu yerpek çıllar Yemişt hıntir unetsoğ amusnutyunneru meç gılısen gineren ayn kankadı vor amusiniz çılı serins. İzk amusinleri gısen vor andeği gıhosi. Honda zırüçmüga terevız paç zerpek irar çihantı bir. Asiga ıskispen betge mıdat zerdi. Aysinkin amusnanale araç. Խոսքաբի նշանդուկի ժամանակ ես կարող եմ զրուցելու այս թիմացինը մարտիկը մարտը խոսք ունի սերիկ ընգերը գրնամ ընգերություններ մեր հետաքրքրությունները իրար կհարմարի երբեմն դարիներ հետո այս ցանցրույթը Պատճառ գտարնա, որ մարդը եւ կամ գինը ուրիշ զրուցակիցներ փնտրե։ Անոր համար քրիստոնյաներ թուքցեզի հետաքրքիր թարցուսեք։ Միշտ ամուսնետ մի սպասիր սեր, որ ան հետաքրքիր թարնա, թուն հետաքրքիր թարցիր։ Ինչպես կրնասն էլանիգա, Ես քեզ ասեմ որպես բազյարք այս քիրքը գարտա այս քիրքով լեցվի խոս միտքդ այս քիրքը քու փերանդ խոսք պիտի տնե Հիսուս իր աշակերտներուն սա որ եւ օրտակավորներու գուսականներու արչեւ ելեք մի մտածեք թե ինչ պիտի ասեք այդ վարգյանին սուրբ հոգին պիտի ասեցեզի թե ինչ պիտի ասեք բայց միայն գուսակալներու եւ թակավորներու արչեւ չէ քու ամուսինի թարչեւ ինչ պիտի ասես քու ընկերներուդ
meç, ıngerutyan meç, seganneru vura inç bide ıses, inçpes haceli zuruyts bide partsranahum. Aiskir ki bide sorvetsine, gankit meç ağot kılla, asu het zuruytsa, asfaz irlezun bide dahkesi, yeta asiga ayr yevgin gınen miyasnapar, aynaden uriştesagi zuruyts mı gıskısı, filiosu, filiosu garzarzıvi. Yev hon irabes astvazayin zruitsi puyni gveratsvi kristonya ındanika. Uremen eros filiosu eyaganen amusnutyan amar. Pay çipa ver. Kristoniyagan amusnutyan amar siro uriş yerankı betke. Yev hunaren par anor agapeye. Երբեմն մեր աղջիկներուն անունը լալով գտնենք ագապի ագապի ագապե եւ ակաբի ուրեմն ասիգա սեր սելե բայց այն սերն է որ հոգիեն փոխում գարնե անմա հոգիեն փոխում գարնե հետավար անմա հավես կսիրե նվիրվելու սերն ասիկա, իր սիրածին գնվիրվի, ինչ որալ ըլլանիկա, և իր ամբողջ էությամբ գնվիրվի, և ամուսնության մեջ մենք այդ սիրո պետք ունենք, առանց այս նվիրվելու ըսկացումին, առանց այդ զոհվելու ըսկացումին, միշտ ամեն վարգյան կկայքայվի ամուսնությունը, անոր համար մենք ուխտն էլ գուտանք։ Նայեցեք ձեզի հարցումը ուղեմ, պիտի զարմանակ։ Հիմա ամենեմ մեծ հրամանները որ մեկն է, գսեք որ պիտի սիրես կու դեր աստվածըտ, ամպոչ սիրդով, ամպոչ հոգյով, ամպոչ էյության պիտի սիրես։ Երկրորդ հրամանը պիտի սիրես կու ընկերոջդ կու անցիդ պես։ Շատ լավ։ Սերը գարերի է հրամայել, սերը ինքնապուխտ չէ, մեկը կամ գսիրես, կամ չես սիրեր, կամ գախորժիս, կամ չես ախորժիր, կամ էլեկտրականություն գարնես, կամ չես արներ, սերը այսպես պամմը չէ, եթե այդպես պամմըն է, հրամանը սավ ես պետք է ըլլար, գարաչարգեմ սեզի, որ աստուզմ է ախորժիս, ամպոչ սիրդով, ամպոչ հոգիով, չէ, ասիկա հրաման մն է, բիդի սիրես։ Ուրեմն հրամայվերիք սերը որ սերն է, որ սերն է, որ այլևս մարմինի և միտքի սահմաններ են գելլ է, և գամքի սահմաններուն մեջ գմտն է, գսե որ մեկը բիդի սիրեմ։ Ամուսնության ուղթու այս է, հոնդե զույքերը գսե որ բիդի սիրեմ կես, ինչ որալ գյանքը պերը, ինչ դժողներ ալ պացվի, իմ մեջիս կամ թուրսս, ինչ խնդիրալ ըլլա, բիդի գրեմ կես, մինչև քերեզման, բիդի սիրեմ կես, բիդի ձերանաս, մազերըտ բիդի տապին, փորըտ բիդի ուրի, բիդի սիրեմ կես, որովհետև ես կարող եմ։ Ուրեմն մարդու հոգիին գամքի մեջտեղեն փխող սերն ասիկա, ագապեն, որ գնվիրվի։ Զինվորմը պատերազմի ընթացքին մեծապես կվիրավորվի ոտքերեն, ուշ կգործունցուցած, բժիշկները ոտքերը գդրելու կստիպվին, կարդնը բժիշկը գսե, որ դղաս գսե, շատ կծավիմ, բայց սպայթումը շատ մեծ էր, ոտքերը շատ վնասվեսան, և մենք իստիպվեցանք ոտքերը արնելու, զինվորը գսե, որ թուք չարիք իմ ոտքերս,
Türkçerik im votkers yes tıfi hayrenikin namar. Aise agapen. Aise agapen vor Kristos haçin vıra zink haçoğner sirets. Yev nere ov hayrısav, nere. Որովհետև չեն գիտեր թե ինչ կնանանանք այս սիրո մասին Հիսուսը ասա որ ավելի մեծ սեր չկա երբ որ մեկը իր ցանկը գուտա ուրիշ մեկու համար մարմինը չի գրնար սրել այսպես Էրոսը այսպես չի գրնար սրել այն քեզիկ աղջիկը որ քիչ մը քեռնա Էրոսը չի գրնար սրել Eros'u çi gırnar sirel, ayın dığan vor, kiçmi mazeri tapvin, yev poru yelle, gam dıgarana, gam hivantana, Eros'u çi gırnar sirel. Agapen sir, gısire. Anor amar agapen şat gare vore, vor amuslutyan aden, betke nıvirvin iraru, պետք է ուխտ կդարեն աստծո արչեր ուրեմն սիրելիներ երբ որ մեկը խորուն կսկացումներ չաբրիր իր հոգին մաքուր չէ իր հոգին աստծո հետ ուխտ չէ կդարած եւ իր ուխտերուն հավատարիմ չէ այնադեն ուրիշ մարդոցալ ագապեով չի գապվիր բահեր գլա Marmini gıse vor pahir, hacı kıt pınrı. Baher guka mermit gıse vor abuşes inçes. Drama panktiyonu gı bahançe vor pahçiz. Ku şahıt betke pınrız. Aha ait bahun, nersen, anma hokiyen pan mı gıse vor betk çunis vaknalun. Tun garoğes, hon genalu, yev şarunagelu, sirelu, yev nıvirvelu. Agapen siro ait kakatna ketne. Yev vor boğuz hareketliğe havatk huys yev ser. Asuns me ammenen meczi sere. İr ısat sere agapeyi yerank ne. İsk menk hargavte gıxosink amustutyan masin. İsk amustutyan ais yerek telere Երեք գաբերը, որ այր եւ գինը իրար պիտի գաբե, Էրոսը, Ֆիլիոսը եւ Ագապեն միշտ հոն պետք է ներգա ըլլան, ասոնց երեքի ներգայությունը առողջ հաստատ աստվածավայել եւ մարդու վայել ամուսնություն կնքելու եւ շարունակելու պատճառ կդառնան եւ պայման կդառնան։ Այնպես որ ես այս իմ քարոզիս մեջ Ամուսնական սիրո մասին խոսեցա։ Ամեն մարդ սեր գսե եւ շատ կգարձե որ շատ լավ կհասկնա թե սերը ինչ է, բայց սերը խորուրդ մնա։ Շատ երանգներ ունի։ Երբեմն մենք փախուստի համար մեր շատ սխալներուն բադրվագելու համար սերը օգտագործենք, բայց սեր չեն անունք հարգավտը։ Հետևաբար պետք է այդ սերը ավելի լավ հասկանալու չանանք։ Դեր օրնեցես եւ ծեր ամուսնությունները զորացնե այդ երկնային սիրով։ Եվ դուք աստուծո հետ միասին սիրո մեջ ավելնալով լավ, երջանիկ, ուրախ ամուսնություններ, ընտանիքներ ունենաք։ Դեր օրհնեմ մեր բոլոր ընտանիքները։ Ամեն։